Պարոն Հովակիմյան, այն որ ասում եք, որ ընտրությունները ճգնաժամը հաղթահարելու կարևորագույն եւ գրեթե միակ կամ բացառապես միակ տարբերակն է, դա դասագրքային ճշմարտություն է, դրա մասին չի խոսքը։ Հարցս հետեւյալն է. Դուք որպես խորհրդարանական մեծամասնության ներկայացուցիչ եւ որպես տվյալ օրակարգը ընտրությունների մասին է խոսքը, առաջ բերած ուժի ներկայացուցիչ, ունեք որևէ վստահություն կամ համոզմունք, որ գալիք ընտրությունները կթույլ կտան, որպեսզի մեր երկիրը եւ մեր ժողովուրդը հաղթահարի ճգնաժամը, անկամ այն ընտրական օրենսգրքով, որը ըստ ձեզ ամբողջությամբ արտացոլում է ժողովրդավարական արժեքներին համապատասխան բոլոր այն դրույթները, որոնց մասին քիչ առաջ բարձրաձայնում էիք։ Լրջ։ Միանշանակ այո, ես այդ համոզմունքը ունեմ եւ վստահ եմ, միանշանակ այո, ձեր հարցի պատասխանը։ Արձագանք։ Պարոն Հովակիմյան, ես ձեզ մեկ այլ դասագրքային ճշմարտություն պետք է ասեմ, որ ընտրությունների գնում են հասարակության, համախմբվածության, միաբանության շրջանակներում մարտահրավերներին համընդհանուր պատկերացում ունեցող օրակարգով։ Հասարակության մեջ առկա խորը, անջրպետը, ատելության մթնոլորտը, պարբերաբար հորդացող լուտանքը հազիվ թե հնարավորություն տա մեզ բոլորիս համոզվել առայն, որ այդ ընտրությունները թե նախընտրական, թե ընտրական եւ թե մասնավորապես հետընտրական շրջանում կարող են այդ բոլոր հարցերի լուծումը տան։ Եվ ի վերջո ձեզ հիշեցնեմ, որ ընտրությունները ունենում են ոչ միայն արդյունքներ, այլև հետևանքներ։ Պարոն Գևորգյան, ես ուղղակի կարող եմ մի բան արձանագրել, եւ որ շատ բարեբախտությունն է, որ երկրում տիրող իրավիճակը, հարաբերությունների կարգավորումները եւ ընդհանրապես մեր հետագա զարգացումները ձեր, այսպես ենք, ձեր տպավորություններին համահունչ չեն։ Դա ձեր կարծիքն է, դուք իրավունք ունեք այդ կարծիքը ունենալու, բայց բարեբախտությունն է, որ այդպես չէ, ինչպես դուք եք նկարագրում։ Նկատի ունեմ ընտրություններով Հայաստանի Հանրապետությունում քաղաքական ճգնաժամը հաղթահարելու հնարավորություն։ Բարեբախտաբար այդպես չի, ինչպես դուք եք ենթադրում։